Սա հրամանատարս է, շուտ ջուրտուր, շուտ գնա ինձ համար բան առապերուշ, դեսի ասում ընկեր համանատար, կարը աշկես ունեն։ Ամիրջանովները Արարատի մարզն տեղափոխվել Շուշիից։ Բազմանդամ ընտանիքի ավակը, կինը, երկու դուստրերը և երեք անչափահաս թոռները հոկտեմբերից ապրում են այն թափի հյուրանոցում։ Զանգել են հայրիկս, մայրիկս, ասել եմ, դուք էլ դուրս եկեք, մի վախեցեք, ստեղ դուրսումը չեք մնալու, ստեղ ժողովրդը ընդունում են։ Տուն տեղ կորցրած Շուշիի բնակիչներին այստեղ օգնել են ինչով կարողացել են։ Ժամանակավոր կացարանից բացի նաև սննդի հարցն են լուծել։ Դպրոցահասակ քույրերն էլ կիսատ թողած ուսումը այն թափի միջնակարգում են շարունակում։ Հյուրանոցում արցախցիները հյուր չեն, այստեղ նրանց հարազատի պես են ընդունել։ Ես չեմ սպասել, որ այդպիսի ընդունելություն կլինի, որ այդպիսի հարաբերություններ կլինի։ Մենակ իմ հանդեպեր այդպես, թե բոլը հանդեպեր այդպես։ Մենք շատ լավ բարեկամներ ենք ձեր բերե Սոսգյուղում, շատ-շատ բնակիչներ։ Հիմնականում Սոսգյուղի բնակիչներ, մեկ է Շուշիի բնակիչներ, Շուշիի բնակիչները դեռ այստեղ են, Սոսգյուղի բնակիչները գնացել են։ Արցախցիներին ժամանակավոր հյուրընկալած բազմաթիվ հյուրանոցների ու հյուրատների ֆինանսական բեռը թեթևացնելու համար պետությունը դեռ հոկտեմբերից իր վրա էր վերցրել կոմունալ ծախսերը։ Մարտից հյուրընկալը կարող է դիմել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն նոր աջակցությունից օգտվելու համար։ Իրավաբանական անձինք և անհատ ձեռնարկատերը, որոնք հյուրընկալել են Արցախի Հանրապետության չափահաս քաղաքացիներին, յուրաքանչյուր չափահաս քաղաքացու հաշվով կստանան 30,000 դրամ։ Ծրագիրը մեկնարկում է մարտ ամսից, Եռամսյա է։ Այն թափի հյուրանոցում մտադիր են այս ծրագրին դիմել, նախորդ ամիսներին կոմունալ փոխհատուցումից օգտվել են, շուտով արցախցի նոր բնակիչների են օթևան տրամադրելու, ֆինանսի կարիք ունեն։ Եթե հարկ լինի, որ մենք մինչև վերջ իրանց հյուրընկալենք, մենք կդիմենք այդ ծառայությանը, մենք կդիմենք այդ օգնությանը, այդ ծրագրին։ Ծրագրի շահառուների դիմումները կընդունվեն online ssa.am կայքում մարտի 25-ից մինչև ապրիլի 5-ը ներառյալ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հաշվարկով ծրագրին կդիմի 140 հյուրանոց և հյուրատուն, որտեղ մոտ 1800 չափահաս արցախցի է ապրում։